Հակակարգ տային կայանների գործարկումը Շիրակի մարզում միապես նվազեցրել է բերքի ոչնչացման ցուցանիշը։ Մինչև այդ 3.4 միլիարդ դրամի վնաս է կրել մարզի 50-ից 60 համայնք։ Հարվածի տակ են հատկապես եղել Ամասիայի տարածաշրջանի Գտաշեն, Մեղրաշատ, Ողջի և Անիի տարածաշրջանի Բագրավան համայնքները, ասում է Շիրակի մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Մովսես Մանուկյանը։ Ուստի 2007 թվականին կառավարության կողմից գնված 6 հակակարգ տային կայանը տեղադրվեց հենց այդ տարածաշրջաններում։ Դրանից հետո կայաններ ձեռք բերվեցին հիմնականում համայնքների կողմից։ Պետական միջոցների շրջանակներում տեղադրվեցին ևս 5 հակակարգ տային կայաններ Արտիգի տարածաշրջանի Մեղրաշատ համայնքում, և ինչ խոսք համայնքների իրենց միջոցների հաշվին կարողացան գնել և իրենց համայնքներում տեղադրել ևս հակակարգ տային կայաններ, որը մարզում այսօր ընդհանուր թիվը կազմում է 41 հատ, այսինքն դրանցից 11 հատը տեղադրված է պետական միջոցների հաշվին, մնացած 30 կայանքները տեղադրված են համայնքային միջոցների հաշվին։ Կարկուտը Շիրակի մարզ Թուրքիայի սահմանագծով է գալիս խախտում, չի լինում շեղման հնարավորությունը ցածր է։ Վտանգը գալիս է Թուրքիայի Հանրապետության սահմանագծով։ Մեր մոտ Կարկուտի հոսանքը, Կարկդաբեր ամպերը մտնում են Ամասիայի տարածաշրջանի, այսպես ասած, սահմանային գոտին հասված առաջի ուղի գալիս մինչև 17-րդ ուղեկալ, որը ավարտվում է ուրեմանի տարածաշրջանի Բագրավան համայնքով, այս երկարությամբ, սահմանի բոլոր երկարությամբ հիմնական կարգդաբեր ամպերը մտնում են ուրեմն հյուսիս Արեմեդյան հոսանք, Արեմեդյան, Հարավարեմեդյան։ Շիրակի մարզում բաց գոտիներ կան, որոնք ևս պաշտպանվելու անհրաժեշտություն ունեն, ասում է Մովսես Մանուկյանը։ Բաստեղ ունենք երազգավոր համայնքից սկսած մինչև Բագրավան համայնքը, այսինքն ներկա պահին Արեմեդյան գոտին փակելու համար մեր մարզին մինիմում անհրաժեշտ են 20-25 հակակարգ տային կայաններ, որպեսզի այդ բաց հատվածը մենք կարողանանք փակել, առաջին վտանգավոր հոսանքների դեմ կարողանանք պայքարել, որպեսզի ուրեմն հանդեսական նշանակության ցանկերը ուրեմն վնասներ չկրեն։ Տեղադրված կայանները, սակայն, միացված չեն ռադիոլոկացիոն ցանցին և շահագործում են դրանից դուրս տիրույթում, գործում են հին ու ավանդական գուշակության տարբերակով։ Տեսնելով ամպի տեսակը, շատ մարդիկ արդեն համայնքներում գիտեն, որ մոտեցող ամպը կարգդաբեր ամպ է, և չնայած դա, այսպես ասած, տարերային մեթոդ է, միջին հաշվով 150,000 դրամի սահմաններում է մեկ հակակարգ տային կայանքի սպասարկումը։ 2007 թվականին ձեռք բերված կայանները հնարավորություն ունեն սպասարկելու 80-ից 100 հեկտար շառավղով նորերը, որոնք վերջին տարիներին և հայկական արտադրության են, մինչև 300 հեկտար ցանկատարածություն կարող են պաշտպանել։ Արմենու Հիմինասյան, Արթուր Մարգարյան, ազդարար։